Մեր եվրոպական գործընկերների հետ թե Բրյուսելում թե մայրաքաղաքներում նու ամենօրյա կապի մեջ ենք եւ աշխատում ենք մի քանի ուղղությամբ սկսած ճանաչումից Արցախի անկախության կամ Արցախի ժողովրդի ինքնորոշելու իրավունքի ճանաչումից վերջացրած եւ մնացած կետերը հիմնականում վերաբերում են սանկցիաներին եւ հումանիտար օգնության մասնավորապես օգնությանը, որը լինի շատ հասցեագրված եւ վերաբերի այն տեղահանված մեր հայրենակիցներին, որոնց թիվը բավականին բարձր է, քանակը բավականին բարձր է։ Հիմա պետք է նշեմ, որ երևի այսօր կամ վաղ կավարտվի այն կվերջնականացվի այն գնահատական փաստաթղթի ձևով, որը որ կօգնի մեզ այդ օգնությունը, տրամադրվող օգնությունը, մարդասիրական օգնությունը դարձնել ավելի հասցեագրված ու ամենակարևորը ինստիտուցիոնալ, ոչ թե դա լինի շատ էպիզոդիկ, ինչ-որ ուտելիքի կամ տակ շորի տեսքով եւ սիտուացիոն իրավիճակային, այլ դա լինի ինստիտուցիոնալ, որովհետեւ այնուամենայնիվ մեկ կամ երկու օրվա խնդիր չէ, սա մի խնդիր է, որը պետք է հետևողական մենք հետևենք եւ դարձնենք գործընթացը այնպիսի, որ մաքսիմում օգնենք մեր հայրենակիցներին, ներգրավելով իհարկե նաեւ մեր օտարերկրյա գործընկերներին և Եվրոպական միության և Եվրոպական անդամ երկրների և ոչ անդամ երկրների մասնակցությունը, իհարկե մենք այդ ուղղությամբ բավականին աշխատում ենք և կարծեմ, թե արդյունքները կլինեն շուտով, չնայած արդեն կան արդյունքներ, որոշ երկրներ արդեն տրամադրել են, օրինակ Գերմանիան 2 միլիոն կամ այլ երկրներ, բայց հիմնականում դրանք այդ օգնությունները իրականացվում են կարմիր խաչի միջոցով և այսինքն դրամը կամ օգնությունը փողի տեսքով փոխանցվում է կարմիր խաչին և կարմիր խաչը արդեն իրականացնում է այդ օգնությունը, մենք կառաջարկենք և հիմա մենք քննարկում ենք դարձնել այդ օգնությունը, ինչպես ես նշեցի, ավելի հասցեագրված և անմիջական։ Երկրորդը, աշխատում ենք նաև սանկցիաների առումով, օրինակ մի փոքր օրինակ բերեմ, որ նույն արևելյան գործընկերության տեսակետից կոնտեքստում մեր գործընկերների հետ հիմա օրեկան կտրվածք ամենօրյա ռեժիմով քննարկում ենք ընդհանրապես արևելյան գործընկերության ապագան և դրանում Ադրբեջանի մասնակցության հեռանկարները, հա, քննարկում ենք նաև իրավական փաստաթղթերի, որոնք գտնվում են բանակցային գործընթացում Եվրոպական միության հետ, դրանց այդ գործընթացների կամ այդ բանակցությունների սառեցման հնարավորությունները, ես ուզում եմ նորից ընդգծել հնարավորությունները, ինչպես նաև այլ տեսակի հնարավոր սանկցիաներ։ Ես չէի ասի, որ որևէ համաձայնություն կա,
կամ որևէ համաձայնություն արդեն իսկ ձեռք է բերվել, բայց միանշանակ կարող եմ նշել, որ այդ հարցը բուրըն քննարկվում է բոլոր մակարդակներում, ես նկատի ունեմ թե գործադիրի և թե խորհրդարանական հարթության շրջանակներում և այստեղ կարծեմ թե նաև ձեր մասնակցությունը ու ձեր խորհրդարանի Հայաստան Հանրապետության ազգային ժողովի և պատգամավորների աշխատանքը բավականին կարևոր կլինի, հաշվի առնելով, որ այնուամենայնիվ այս հարցերը ավելի հեշտ են հնչեցվում և քննարկման ներկայացում սկզբից խորհրդարանական շրջանակներում, հաշվի առնելով խորհրդարանների ճկունությունը և հիմնականում, այսինքն ես նկատի ունեմ անդամ երկրներում, Եվրոմիության անդամ երկրներում անկախությունը, Արցախի ճանաչման գործընթացին, ապա պետք է նշեմ, որ մեր դեսպանությունները, ինչպես նաև մենք, այսինքն դա համար մեկ խնդիրներից մեկն է այսօր, սեպտեմբերի վերջից, կան իհարկե ձեռբերումներ, կան իհարկե, ես այստեղ նույնիսկ ունեմ այն ցուցակը, ուշ տեղի ունեցել քննարկումներ և քննարկումների արդյունքում ճանաչվել է Արցախը, Արցախի անկախությունը կամ Արցախի ժողովրդի իրավունքը ինքնորոշման, բայց դրանք հիմնականում այսօրվա դրությամբ և զարմանալի կլներ, ես եթե լիներ էլ ավելի որակական բարձր ավելի քայլ, տեղի ունենում հիմնական տեղական ինքնակառավարման և տեղական մարմինների մակարդակով, ինչը այն ես համարում ենք շատ, որպես շատ կարևոր ատրիբուտ ապահովելու հետագա զարգացումները, հա, ճանաչում ու Եվրոպայում մասնավորապես Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա, Չեխիա, Շվեյցարիա, վստահում եմ վերադառնամ գործի աշխատանքի և վերադառնամ աշխարհագրությունը ավելի ընդլայնված կլինի, ես հիմա այստեղ չեմ ասում ամերիկաների կամ երբ որ ասում եմ ամերիկաներ, նկատի ունեմ հյուսիսն ու հարավը դրանց մասին, կան նախնական պայմանավորվածություններ և բավականին լուրջ քննարկումներ որակական ավելի բարձր ակտեր իրականացնելու, բայց դա ես այսօր չէի ուզի հնչեցնել։